Լուսակերտ ընկերությունը տարեկան արտադրում է մոտ 900 տոննա թռչնամիս, ճտահանությունից մինչև մորդ կատարվում է տեղում։ Գյուղատնտեսության նախարար Արամ Մխոյանը ցանոթացել է թռչնաբուծարանի աշխատանքների ամբողջ ցիկլին։ Ճտահանկայանի արտադրողականությունն օրինակ տարվա կտրվածքով հասնում է 600 հազարի։ Ամիսը 2 խմբականակ ձվի ինկուբացիա է, 2 խմբականակ ճտի ստացում։ Յուրաքանչյուր խմբականակից ինկուբատորը հնարավորություն ստանալու 25-ից 30 հազար միջև ճուղի, բայց կախված շուկայում տիրող իրավիճակից, վաճառքի հնարավորություններից, մենք այս պահին այդ ծրագրով ենք աշխատում, չնայած հնարավորություն ունենք, ինկուբատորները մեր հնարավորություն ունեն առնվազն 50%-ով ավելացնելու արտադրողականությունը։ Գործարանի աշխատանքները կազմակերպվում են մի քանի թռչնանոցում։ Ներկայում թռչնաբուծարանը մինչև 200 աշխատատեղ է ապահովում։ Ամբողջ ծավալով աշխատելու դեպքում ընկերությունը կարող է մինչև 1.5 միլիոն տոննա թռչնամիս արտադրել։ Գյուղ ոլորտի պատասխանատուն համոզված է, պետք է խթանել տեղական արտադրանքն ու դրանով նոր հնարավորություններ ապահովել նաև հողագործի համար։ Այսօր ձվի և թռչնամսի արտադրությամբ զբաղվող երկու ընկերությունները միասին տարեկան 3000 տոննա հատիկ են գնում։ Օգնել նաև հողօգտագործողներին մեր գյուղացում, որը որ արտադրում է մի քանի անգամ պահանջարկից ավելի մեծ քանակի հատիկ, որը որ կարող է կեր դառնալ, ումք դառնալ ուրեմն թռչնաբուծության զարգացման համար։ Եվ քանի որ մենք ունենք նաև ծավալները մեծացնելու հնարավորություն, այդ նպատակով պետք է մենք կարողանանք աջակցել և կանգնել մեր տեղական արտադրողի կողքին, որպեսզի և կարողանանք ուրեմն ծավալները ավելացնել և մեր բնակչությանը սպառողին հնարավորություն տալ ավելի որակյալ և անվտանգ սնունդ օգտագործելու։ Ընկերության սեփականատիրոջ խոսքով գործարանի արտադրության ծավալները թելադրում է շուկան։ Այստեղ տեղական արտադրության 1 կիլոգրամ հավի մսի գինը կազմում է մոտ 1500 դրամ։ Արցախում նաև ռուսական արտադրության թռչնամիս է վաճառվում։ Սպառողը հաճախ նախապատվությունը տալիս է ոչ թե տեղականին, այլ գնին, ռուսական նեժան է։ Բոլորին հատե որ Ռուսաստանը ինչ արժի 1 կիլոգրամ, ասենք, ծորեն գարին կան եգիպտացորեն, եւ ինչ արժի մեր մոտ, մեր ռեգիոնում, Ղարաբաղ եւ Հայաստանում։ Հաշվի առնելով դա, իսկ ավելի շուտ ասեմ ձեզ, որ 1 կիլոգրամ հավի մսի ինքնաժեք 80%-ը կազմում է կերը, կերի ծախսը։ Եթե կերի գնի առել է ձեր մեծ տարբերություն կա Ռուսաստանում եւ ստեղ, ապա պարզ է, որ գների մեջ տարբերություն պետք է լինի։ Գյուղատնտեսության նախարարն ընկերության տնօրինության հետ խոսել է գործարանի արտադրության մեծացման մասին։ Դավիթ Դադայանի խոսքով ամբողջ ծավալով աշխատելու դեպքում թռչնաբուծարանը կարող է մինչև 250 աշխատատեղ ապահովել։ Իսկ եթե արտադրությունն ավելացնեն ներկայիս մոտ 200 աշխատատեղը պահպանելով, Լուսակերտի արտադրանքն ավելի էժան կլինի։ Ուղիղ համատականը կայանում է նրա մեջ, որ ինչքան ասենք եղած պերսոնալի միջոցով ասենք աշխատողների և ինչ որ ֆիքսված ծախսերի այդ պրոցեսը, եթե ավելի շատ քանակով գլխականակով հավեսպամ, ինքնաժեքը ավտոմատիկ դրա նիշտում է, բայց որ այսօրվա ինքնաժեքը չլինի, ավելի էժան կլինի։ Թռչնաբուծարանի ծավալներն ընդլայնելուց առաջ գյուղատնտեսության նախարարը կարծում է, Արցախում մեծ պահանջարկ պետք է վայելի հենց արցախյան արտադրանքը։ Արամ Մխոյանի համոզմամբ տեղականի ծագումը հայտնի է և սպառողին հասնում է թարմ վիճակում։ Ընկերությունը մորթ իրականացնում է ամեն օր։ Արտասամայան ուրեմն մթերքը նախանցնում է երկար ճանապարհ, սառեցվում է, և այդ ճանապարհի ընթացքում առանց քիմիական կոնսերվանտների հնարավոր չի այդ ապրանքը տեղ հասցնել։ Նրա համար ուսումնասիրություններից պարզվեց, որ արտասամանից ներկրված ուրեմն հատկապես հավի միսը հիմնականում իր մեջ ուրեմն պարունակում է քիմիական կոնսերվանտներ, որը որ կարող է որոշակի խնդիրներ առաջացնել սպառողի համար։ Աշխատանքային այս ընթացքում նախարար Մխոյանը ծանոթացել է նաև թռչնաբուծարանի սպանդանոցում և արտադրության տեղամասում ստեղծված պայմաններին։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, օր։